Բարեկալու սիվիլներ, տաղավարում հյուրընկալել եմ Արար հիմնադրամի համահիմնադիր Ավետիք Չալաբյանին, բարձրաց պարոն Չալաբյան։ Բարձրաց։ Շնորհակալ եմ մեր հավերը ընդունելու համար։ Պարոն Չալաբյան, այս վերջի շրջանում սկսված բավական խնդրահարույց գործընթացի մեղմ ասած հետ կապված, որը վերաբերում է սահմանների դեմարկացիային, դելիմիտացիային կամ այն փաստաթղթին, որը որ երեք հրապարակվեց եւ կառավարությունը հաստատեց նաեւ վարչապետի պաշտոնակատարի Մակարդակով, որ այդ փաստաթուղթի համապատասխանում է իրականությանը, խոսքը Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան համատեղ ինչ-որ հանձնաժողով պետք է ձևավորվի սահմանների հարցը քննարկելու հետ կապված։ Հարցը մի կողմից շատ պարզ է, մյուս կողմից շատ կարծում եմ բարդ է նաև։ Ինչ է անում մեր կառավարությունը, ինչ անում Փաշինյան, Նիկոլ Փաշինյանը, ինչին է ուղղված նրա գործողությունները։ Հարցը իսկապես միարժեք չի եւ իրեք եթե երկարատև հեռանկարի մեջ չհետևեք հենց Նիկոլ Փաշինյանի գործողություններին եւ չփորձեք դրամաբանական կապ ստեղծել, այս ամեն ինչը մի քիչ իսկապես տարօրինակ երանգիտակ է թվում, հա, բայց իրականում ես ձեզ մի քանի փաստ նկարագրեմ ու փորձենք իսկապես այդ օղակները իր հետ կապելով դրամաբանական շղթա ստեղծենք։ Տեսեք, նոյեմբերի 9-ի հայտարարությունը առաջի տարբերակը, որը հրապարակվեց, այդ հայտարարության մեջ արդեն հայտարարվում էր, որ Հայաստանը Ադրբեջանին է զիջում Ավուշի մարզի մի շարք բնակավայրեր։ Սկզբի տարբերակով։ Այո, առաջի տարբերակով, հետո դա հանվեց։ Եվ դրա մասին ինչ-որ մի պահ մոռացվեց։ Իրականում ինչ էր եղել։ Այդ բնակավայրերը խորհրդային ժամանակաշրջանում եղել են Հայաստանի տարածքում, բայց խորհրդային Ադրբեջանի վարչական ենթակայության տակ իրական խոսքը գնում է 5 բնակավայրի մասին՝ Սոֆուլու, Բարխուդարլու, Վերին և Ներքին Ոսկեպար և Վաղանի Սայրում։ Եվ այդ բնակավայրերի կարևորությունը, ֆունդամենտալ կարևորությունը նրանում է, որ դրանցից 3 Վաղանի Սայրումը, Վերին և Ներքին Ոսկեպարը գտնվում են Իջևան, Նոյեմբերյան և այնուհետև Վրաստան ճանապարհի վրա, իսկ Սոֆուլու և Բարխուդարլուն գտնվում են Իջևան Բերդ ճանապարհի վրա։ Այսինքն, եթե Ադրբեջանը այդ բնակավայրերը վերցնի, խնդիր ոչ թե տարածքի մեծության մեջ, այլ նրա մեջ, որ ինքը այդ բնակավայրերը վերցնելով վերահսկողության կփակի այդ ճանապարհերը։ Եվ Տավուշի մարզը ամբողջովի նստեցան, և Իջևանը, և Նոյեմբերյանը, և Բերդը կհայտնվի նրանց քաղաքային վերահսկողության տակ։ Մենք կզրկվենք Տավուշի մարզից։ Ընդհանրապես երկու ստեցյոն կարևորագույն կետեր վերահսկելով նրանք կարող են մեզ զրկել Տավուշի մարզի նկատմամբ վերահսկողությունը։ Ստամ եք։ Մյուս, այսպես կոչված անկլավը, դա Տիգրանաշենն է կամ նախկին ադրբեջանական անունը Քյարքիդա եւս Արարատի մարզում բնակավայր է, որը Հայաստանի տարածքում է, բայց եղել է խորհրդային Ադրբեջանի վարչական վերահսկողության տակ։ Եվ այդ բնակավայրը գտնվում է, եթե գիտեք, Սյունիք տանող ճանապարհի վրա, այսինքն եթե Ադրբեջանը վերահսկողություն հաստատի այդ բնակավայրի վրա, Սյունիք տանող ճանապարհն է փակում։ Հիշեք նաև, որ արդեն հիմա Գորիս Կապան ճանապարհը գտնվում է Ադրբեջանի վերահսկողության տակ, նույն Նիկոլ Փաշինյանի կողմից առանց կռվի եւ նույնիսկ առանց որևէ փաստաթուղթի դիրքերը հանձնելու շնորհիվ։ Հիմա, ինչպե՞ս Փաշինյանը, իմ կարծիքով, ես վերլուծելով գալիս եմ մտածան։ Փաշինյանը փորձում է հասնել Ադրբեջանի հետ խաղաղության, դուրս գալ վերականգնելով խորհրդային ժամանակաշրջանի ստատուս կվոն, այսինքն դուրս գալով խորհրդային սահմանների վրա։ Դա այդ գաղափարը շատ տարօրինակ գաղափար է իմ համար, որովհետև եթե դուք մի անգամ Ադրբեջանի հետ համաձայնվեք այդ սահմանների շուրջը, որոնք են անմիջական հետևանքները։ Անմիջական հետևանք այն ինչ որ Իլհամ Ալիևը հայտարարել է 3 արդեն։ Արցախը մնում է Ադրբեջանին։ Վերջում ենք մոռանում ենք Արցախի մասին, մենք մոռանում ենք Արցախի մասին։ Ճանաչում ենք Ադրբեջանի սահմանները։ Այո, մոռանում ենք Արցախի մասին, Արցախի մեր հայրենակիցների մասին, ու նրա մասին, որ ընդհանրապես ասած Արցախ Հայաստանն է։ Արցախ Հայաստանն է, նա արհեստականորեն անջատվել է Հայաստանից, եւ մենք ասենք, լավ, մենք մեր ձեռները լվանում ենք, կապ չունի Արցախը մեր համար, մենք մոռացանք Արցախի մասին։ Մոռանում ենք նրա մասին։ Քաղաքական կուրսը դրան է տանում Փաշինյանի քաղաքական կուրսը ակնհայտ դրան է տանում։ Երկրորդը, Փաշինյանը ասում է նաեւ հետեւյալը, որ մենք կտանք Ադրբեջանին այն ամեն ինչ, ինչն ա մեզանից կպահանջի, միայն խաղաղություն ձեռք բերենք, իրար հետ սկսենք առևտուր անել եւ այլն։ Հիմա դա դրա մեջ կարելի է նույնիսկ դրամաբանություն տեսնել, եթե ենթադրենք Ադրբեջանը Հայաստանի պես համատաբար խաղարար, խաղասեր, համատաբար նույնիսկ ասում ժողովրդավար պետություններ, բայց Ադրբեջանը գիշատիչ է եւ Ադրբեջանի ցանկացած զիջում վերման նոր զիջումներ։ Եթե հիշում եք անցյալ տարվա դեկտեմբերին, երբ որ Փաշինյանը այնպես միակողմանի էլի այնպես իր գրչի մի հարվածով հանձնեց Սյունիքը պաշտպանող մեր դիրքերը, իսկ հանձնել է իրական 240 կիլոմետր հսկայական տարածք, Գորիսից մինչև Ղափան անցած հսկայական տարածքը հանձնել։ Այդ Զանգելանի այդ հատվածի նկատի։ Զանգելանի եւ Կուբաթովի հարվածի 240 կիլոմետր է հանձնել։ Երբ որ դիրքերը հանձնվեց,
Ադրբեջանն ասում է, Փաշինյանը ասում է, դե ես է դիրքերը հանձնում խաղաղություն գրելու համար։ Բերեցիր խաղաղություն։ Խաղաղություն ստացանք, թե ուղղակի բացելով այդ դիրքերը մենք հնարավորություն տվեցինք Ադրբեջան էլի առաջ գալ։ Ու ես ես վստահաբար ասում եմ, եթե մենք Ադրբեջանի ինչ-որ բան հանձնենք, նա մյուս օր էլի առաջ գալու։ Մյուս օր էլի առաջ գալու եւ վերջապես գալու հասնելու Երևան եւ մտնի ձեր ստուդիան։ Մտնի բնակարանը եւ մտնի բոլոր կաֆեներում նստած պարզ եւ միամիտ մարդկանց տները, որոնք այսօր մտածում են, որ կարելի է ինչ-որ բանով հանձնել խաղաղության հասնել։ Խաղաղության մենք չենք կարող հասնել հանձնումներով։ Դա պետք է հասկանալ, խաղաղության մենակ կարելի է հասնել ընդհակառակը։ Կոչ դիմադրության, որպեսզի դիմացին այդ հասկանա, էլ մի մետր էլ չի կարողանալու առաջ գնալ։ Ամեն մի մետրը արունահեղությունն է եւ հենց իրանց համար։ Եվ իմիջիալս ոչ միայն արունահեղությունն է, տեսեք, եթե Արցախի դեպքում Ադրբեջանը ինչ որ իմաստով նաեւ խոսում է նրա մասին, որ դա իր միջազգային ճանաչված տարածքն է, որ այդ տարածքները մի մասում ադրբեջանցիներ են ապրել եւ այլն, ապա տվյալ դեպքում նա մտել է արդեն Հայաստանի միջազգային ճանաչված տարածք։ Նա մտել է մեր սուվերեն տարածքը։ Նա նույնիսկ հիմնավորել չի կարող իր ցանկացած առաջխաղացումը։ Արցախի հետ կապված հասկանանք այս պահը, անցնենք առաջ։ Դուք ասացիք, որ եթե մենք, այսինքն գնում ենք դեմարկացիայի դելիմիտացիա եւ ճանաչում ենք սահմանները, փակում ենք Արցախի թեման, կառավարությունը փակում է Արցախի թեման։ Արցախում այս պահին ապրում են հայեր, բացի դրանից, այսինքն ավելի փոքր տարածքով իհարկե ինչ որ ինքը կար մինչև այդ եւ այլն, բացի դրանից այնտեղ ռուս խաղապահներն են, հա, մտայնություն կա հայ հասարակությունում կամ փորձագիտական շրջաններում, որ եթե Ռուսաստանը մտել է այնտեղ, ուրեմն մտել է վերջնական եւ հավերժական, այսպես ասած, այնտեղ էլ կմնա եւ Արցախը, այսպես ասած, Ռուսաստանի պրոտեկտորատի տակ դարձած տարածք է վերածվել։ Հիմա եթե մենք ճանաչում ենք անգամ Հայաստանը գնում է այդ քայլին, ինչպես դուք եք ասում, փակում է թեման, սա նշանակում է Արցախը տարածքը մնում է Ադրբեջանին, թե տարածքը մնում է Ռուսաստանին։ Եվ Ռուսաստանի պրոտեկտորատի հետ կապված մտայնությունը հայկական հերթական դիցաբանության առասպելն է։ Կարդացեք նոյեմբերի 9-ի հայտարարությունը, որտեղ գրված է, որ ռուսները 9 տարով են այդտեղ մտնում, ներող 5 տարով են այդտեղ մտնում, որպես խաղարար ուժ եւ նրանց խաղարար մանդատի երկարաձգումը կախված է երկու կողմերի համաձայնությունից։ Հիմա եկեք մոդելավորենք ինչա տեղնանում այս 4.5 տարի հետո։ 4.5 տարի հետո Ադրբեջանը պահանջել է, եւ ես համոզված եմ, որ կպահանջի, որ ռուսական խաղարարները այդտեղից հեռանան։ Ռուսական խաղարարները ինչ պետք անեն այդ դեպքում։ Ինչ պետք անեն Ադրբեջանի հետ պատերազմ սկսեն։ Ռուսական խաղարարները չեն հեռանա մենակ մի դեպքում, եթե Ադրբեջանը նրանցից դա չպահանջի։ Իսկ Ադրբեջանը որ դեպքում նրանցից դա չպահանջի, եթե հասկանա, որ իր դիմացը կա համարժեք հայկական զինված ուժ եւ համարժեք հայկական պետություն, եւ հեռանալը ռուսական խաղարարների կբերի նոր պատերազմի, որը Ադրբեջանը կպարտվի։ Այդ դեպքում Ադրբեջանը կսսկվի, կնստի տեղը։ Եվ գասի լավ, հարգարժան ռուս գործընկերներ, շարունակեք այստեղ մնալ, որպեսզի նոր պատերազմ չլինի։ Բայց եթե իր դիմաց լինի անպաշտպան հայ բնակչություն, կազմալուծված հայ բանակ եւ թուլամորթ հայկական պետություն, ինչպիսին մենք ունենք այսօր, բնականաբար Ադրբեջանը համոզված է, կհասնի ռուսական խաղապարների դեպ հերացման։ Եւ ամբողջ հայ բնակչությունը կընդհարկվի սպանդի։ Սա հասկանում են Հայաստանի կառավարությունում։ Իհարկե հասկանում են։ Իհարկե հասկանում են։ Եվ ինչ եւ ես ձեզ արդեն ասին, հանք պատրաստ են հանձնել Արցախը։ Նրանք հանձնել են արդեն Արցախը։ Մտովի նրանք Արցախը արդեն հանձնել են։ Այո, ավելին ձեզ ասեմ, ոչ մեն Արցախն են հանձնել։ Այս իրադարձությունների ձեռնելով պետք է հասկանաք, որ Հայաստանն էլ է նրանք հանձնել։ Նրանք Հայաստանը հանձնել են, նրանք արդեն հաշվել են գաղափարը, որ Հայաստանը պետք է դառնա ինչ-որ մի հատ կուսակալություն Ադրբեջանի եւ Թուրքիայի արանքը, ինչպես ասում են թուրքական վելայթ։ Իրանք էլ նրա կառավարիչն են։ Պարոն Չալաբյան, տեսեք, ինչպես դուք նշեցիք սկզբից, կային այդ անկլավների խնդիրը, հետո չէ, հետո դուրս եկան իսկ սկզբնական փաստաթղթից նոյեմբերի 9-ի փաստաթղթից։ Հետո մենք դրանց մասին մի բան մոռացանք, հիմա նորից առաջ եկավ այդ հարցը։ Ավելին, ես հիմա կարող եմ դա ասել, որովհետև իշխանական թևի ներկայացուցիչները, падգամավորներից սկսած մինչև ավելի բարձր մակարդակում գտնվողները, այդ ընթացքում բոլորին հորդորում էին, հատկապես լրատվամիջոցներին, որ այդ հարցը չբարձրացնեն անգամ, որովհետև պետք չի պետության հետևից ընկնել, այդ հարցը պետք է թաղել, վերջացնել եւ այլ այդ հարցը լուծված է։ Հիմա վարչապետ այդ հարցը դրեց, վարչապետ պաշտոնակատարը կատար այդ հարցը դրեց ազգային ժողովի բարձր ամբիոնից ու ոչ մի ձայն այդ ուղությամբ, հա, ոչ մի քննադատություն այդ մարդկանց կողմից։ Ուզում եմ հարցը հետևյալն է. սա նպատակաուղված ծրագիր, ուրեմն քաղաքականություն է, որ քիչ-քիչ պետք է այս հարցերը առաջ բերել եւ լուծել, թե սա ընթացքում առաջանում են նոր սպառնալիքներ եւ Հայաստանի կառավարությունը ստիպված է գնալ այդ քայլերին։ Երկուսն էլ։ Երկուսն էլ։ Նայեք, տեսեք ինչ ա գնա, նախ անկլավների հարցը բոլորին է դուրս չի եկել։ Փետրվար ամսին Ադրբեջանը մոտոցրեց իր զինված ուժերը այդ անկլավներին։
Եվ միայն այն ժամանակվա Հայաստանի բանակի ղեկավարության կոշտ հակադարձման արդյունքում Ադրբեջանը ստիպված եղավ հետ կանգնել։ Այն բանակի ղեկավարության, որը հետո Նիկոլ Փաշինյանը գլխատեց։ Ձեր ասած նույն քաղաքական ուժերի լուր համաձայնության ներքո։ Ես ձեզ ասեմ ավելին, եթե դուք գնաք Տիգրանաշեն գյուղը և հարցնեք մարդկանց, Տիգրանաշեն գյուղի բնակչությանը փետրվարից արդեն ասել են, որ իրանց տարհանել են։ Գնացեք հարցրեք, ստուգեք, փետրվարից իրանց ասել են, որ իրանց տարհանել են։ Նույնը ձեզ ասեմ, նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո և դեկտեմբերին, երբ որ Ադրբեջանը առաջ եկավ, դուք հստակ ինֆորմացիա ունեք, որ գնացեք ստուգեք, նորից եմ ասում ձեզ, գնացեք ստուգեք, եթե չեք վստահում ինձ ինֆորմացիան, ստուգեք։ Նույնը դեկտեմբերին, երբ որ Ադրբեջանը առաջ եկավ, քան որ Փաշինյանը էլի միակողմանի նրանց հանձնեց դիրքերը Սյունիքը պաշտպանող, ի՞նչ տեղի ունեցավ, կարտեղ ունեցավ երկրորդ մի հատ կարևոր բան, որին ոչ մեկ ուշադրություն չդարձրեց։ Բանակը քաշվեց նույնիսկ այդ դիրքերից, նույնիսկ այն սովետական սահմանից, որը Ադրբեջանը GPS-ով գծում էր մեր համար։ Բանակը հետ քաշվեց և Փաշինյանը հայտարարեց, որ մենք հասել ենք խաղաղության, այդ խաղաղության երաշխավորը հիմա ռուսական խաղապահ ուժերն են, հիշում եք, և մեր սահմանը պաշտպանելու է ոչ թե բանակը, այլ ԱԱՑ սահմանապահ զորքերը։ Երկու կողմերից այդպես է դրվել, այո։ Այո, իրականությունը որն է։ Մեր կողմից բանակը քաշվել է, և Գեղարքունիքում, և Վայոց ձորում, և Սյունիքում, այդ 500 կիլոմետրանոց հսկայական սահմանը։ Հետ է քաշվել, նույնիսկ սահմանից։ Սահմանում չկան դիրքեր, սահմանում չկան ամրեշինություններ, և սահմանում չկա նաև ԱԱՑ սահմանապահ զորք, որտեղ այդպիսի զորք գոյություն չունի։ Այդ զորքը պետք է ստեղծել, նոր բանակը հետ քաշել, բայց այդպիսի զորք չկա, այնտեղ առնվազն գոնե 10,000-նոց խմբավորում է պետք այդ սահմանը պահելու, ինքը չկա, գոյություն չունի։ Այսինքն այդ սահմանը բաց է, հիմա որ ադրբեջանցիները կամայական ուղղությամբ, կամայական որտեղ ցանկանան կարող են առաջ գալ, դա նրանից է, որ Հայաստանը չի պաշտպանում դա։ Իսկ Հայաստանը չի պաշտպանում, որպես որտեղ այս կառավարությունը որոշում ընդունել չպաշտպանել այդ սահմանը։ Հիմա ես հարց եմ տալի, դա ի՞նչ է։ Իրանք են այդ որոշումը ընդունել, բանակը հանել են, տեղ ուրիշ ոչ մի ուժ չեն բերել, Սյունիքում կամավորական ուժերին զինաթափել են, ավելին ձեզ ասեմ, զինաթափել են, բայց Սյունիքում ինչպես այդպիսի ապստամբություն տեղի ունեցավ Փաշինյանի դեմ, որտեղ իրանք տեսան, իրանք զինաթափում են, իրանք պատրաստում են հանձնելու, իրանք պատրաստում են սպանդի, այսինքն ամբողջ արևելյան սահմանը Սոտկից մինչև Մեղրի չի պաշտպանվում։ Եվ պատահական չէ, որ ադրբեջանցիները առնարկել առաջ են եկել, որտեղ ուզել են, այնտեղ էլ առաջ են եկել։ Եվ միայն հիմա իրանց դիմաց կանգնած են կամավորներ, մասնապես Սյունիքից, բանակի ինչ-որ ստորաբաժանումներ են նաև առաջ եկել հարկադրաբար և այլն, բայց արդեն ուշ է։ Ադրբեջանցիները արդեն մեր տարածքում են լկտի, նենգ ձևով լկտի։ Բայց եթե իրանց զինվորներին հարցնեք, նաև էլ է հետաքրքիր, իրանց զինվորներին հարցնեք, որտեղ այնտեղ մեր զինվորները իրանց զինվորները գտնվում են իրարից մետրի հեռավորության վրա, տեսնեք, նաև ընդհարումներ են տեղի ունենում և այլն։ Նրանք ասում են, ինչ եք ուզում, մեր զինվորները ասում են, սխիկ եկել մեր հողը։ Նրանք ասում են, ինչ եք ուզում, ձեր կառավարության, մեր կառավարությունների միջև համաձայնության է տեղ ունեցել։ Բառացի ասում են, մեր կառավարությունների միջև համաձայնության է տեղ ունեցել։ Հասկանաք, այսինքն իրականում այն ինչ որ տեղ ունենում, դա մեր ժողովրդին, մեր երկրին, մեր ազգաբնակչությանը քայլ առ քայլ կեղծ մեթոդներով, իրար այսպես ասած պասեր տալով Ալիևի և Փաշինյանի միջև, պատրաստել նրան և համակերպել բերել նրան, որ այլ ընտրանք չկա, մենք պետք է համակերպենք խորհրդային սահմանները։ Համակերպենք խորհրդային, բայց խորհրդային սահմաններ և խորհրդային ստատուս քվոն էր, որ իմպերիայի թուլացումից հետո բերեց պատերազմի։ Հիմա նորից վերադառնում ենք մեր գետ այդ ստատուս քվոին, որը պատերազմ է ծնել։ Տեսեք, դրամաբանությունը հետևյալն է։ Նույնիսկ դա իհարկե պատերազմական է, որովհետև այդ սահմանները կեղծ սահմաններ են։ Դրանք աշխարհագրական սահմաններ չեն, դրանք մեծ դրամագավառներն իրարից չեն բաժանում։ Դա բերում է նրան, որ հայաբնակ բավական հոծ մի հատված Արցախում մնում է Ադրբեջանի տիրապետության տակ և կհայաթափվի, անկասկած կհայաթափվի։ Նախիջևանի ճակատագրին կարող է։ Բնական, այսինքն ուրիշ, չէ, նայեք Հադրութին, հիմա Հադրութի իրանց տիրապետության տակ է, չէ։ Ինչ ա եղել Հադրութի հետ։ Հայաթափվելա վարկյանական, Հադրութից մի մարդ վերադարձելա այնտեղ բնակվելու։ Մի մարդ վերադարձելա այնտեղ բնակվելու։ Նույնը տեղի կունենա Ստեփանակերտի Մարտունու Ասկերանի Մարտակերտի հետ մնացած հայկական բնակավայրերի։ Բայց հետաքրքիր որ կառավարության ղեկավարը, խոսելով դելիմիտացիայի դեմարկացիայի մասին, ինչպես դուք եք ասում, որ դա փակում է, ուրեմն Արցախի խնդիրը, մյուս կողմից ասում է, որ Արցախի կարգավիճակ եւ այլ եւ այլ, դրանք ինչպես են համատեղվել։ Ներողություն, ոչ մի կերպ, հենց այդտեղ ձեզ ասում։ Կառավարության ոչ թե ղեկավարը, այլ ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատարը, հիշեք։ Ու փաստացի ղեկավարը այս պահին, այո։ Նիկոլ Փաշինյանը ոչ մի փաստացի ղեկավար չի, նա ժամանակավոր պաշտոնակատար է, որի պաշտոնակատարմանը մնացել է լավագույն դեպքում 1 ամիս։ Լավագույն դեպքում 1 ամիս։
Նա ըստ էության, երբ որ խոսում է դելիմիտացիայի մասին, տրամաբանական կլները ասել հետևյալը. Մենք պատրաստում ենք ենթադրենք Ադրբեջանի հետ համապարփակ խաղաղության պայմանագիր, որոնք Արցախի հարցը, որոնք Արցախի բոլոր հնարավորության հարցերը, բռնազախված տարածքների ազատագրման հարցը, Արցախի եւ Հայաստանի միջև կայուն կապի հարցը, բնականաբար մեր գերիների ազատագրման հարցերը։ Այդ հարցից որևէ մեկ էս հայտարարության մեջ շոշափում է։ Գերիներ, ավելին, այդ հայտարարության մեջ հղում է կատարվում նոյեմբերի 9-ին, որտեղ որ հենց այդ գերիների հարցը չի լուծվել։ Այո, այդ դեպքում եւ Հայաստանը միջալուց միջև այդ հայտարարը։ Բայց մյուս կողմերով մենք առաջ ենք։ Մինչև գերիների հարցը չլուծվի, մենք ուրիշ ոչ մի բան չենք անի։ Բայց ինչ ենք անում, հիմա ինչ ենք այդ հայտարարությունը ստորագրում։ Իմ մոտ տպավորությունն է, որ ստորագրում են, որովհետեւ ադրբեջանական ուժերը առաջ են գալիս, իսկ մենք բանակ չունենք, կամ շատ լացած են։ Դա կեղծիք է։ Դա բացարձակ կեղծիք է։ Մենք բանակ ունենք, եւ ես ուզում եմ հիշեցնել հետեւյալը, մինչև պատերազմը կար Հայաստանի Հանրապետության բանակը, որը բաղկացած էր 5 այսպես կոչված բանակային կորպուսներից, բանակային զորամիավորումներից, եւ կար Արցախի պաշտպանության բանակը։ Պատերազմի հիմնական բեռը եղել է Արցախի պաշտպանության բանակի վրա, հիմնական բեռը։ Հայաստանի տարածքում տեղաբաշխված բանակային ստորաբաժանումները մարտի մեջ են մտել, այն պայծ սկսած, երբ որ հիմնականում, երբ որ հակառակորդը մտածել է արդեն Հայաստանի Հանրապետության սահմաններին։ Հայաստանի Հանրապետության սահմաններին։ Ուստի Հայաստանի Հանրապետության ռազմական պոտենցիալը մոտավորապես, ну, պայմանականորեն, ես ասեմ պայմանական թիվ, որտեղ ճշգրիտ թիվ ոչ մեկ չի կարող ձեզ ասել, եւ դա ռազմական գաղտնիք է, բայց պայմանականորեն մոտավորապես 90%-ով պահպանված է։ Չկա այդպես խնդիր։ Ունենք մենք բանակ, ունենք մենք զորամիավորումներ, ունենք մենք կարողություն հակառակորդի մանավանդ մեր տարածքում դիմագրավելու։ Ավելին ձեզ ասեմ, եթե ձեր ասածը ճիշտ լիներ, ճիշտներ, հիմա հակառակորդը պետք է գար մտներ Երևան, բայց իրականության մեջ ի՞նչ է տեղ ունեցել։ Նա անարքել եկել այդ 3 կիլոմետր, օրինակ Սևլիջի։ Հետո պահել են։ Բայց եկել են դեմը փակել են։ Իրա դիմաց համարժեք ուժ ականգնած։ Համարժեք։ Ավելին, պաշտպանության նախարարությունը հայտարարում է, որ հակառակորդի զորամիավորները շրջափակված են։ Իհարկե կասկածել է պնդումը, բայց առնվազն կարող եմ ասել, իրա դիմաց համարժեք ուժ ականգնած։ Այո, հակառակորդը չի կարող հեշտ ձեռնամարտեր են տեղի ունենում։ Տեսել եք, առաջ խաղացում մարզական։ Չէ, այնպես բան չկա, հետո բացած մի բան ես ասեմ։ Տեսեք, ամբողջ աշխարհը ըստ էության հիմնական ուժերը սկսել են արդեն դատապարտել Ադրբեջանի արկածախնդրությունը, դա սադրանք են որակում։ Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Իրանը, Հունաստանը, Հայաստանը, բայց մեր դաշնակիցները չեն դատապարտում, ինչու՞։ Տեսեք, սա շատ շատ բարդ հարց է իրականում, շատ բարդ հարց է։ Նախ պետք է հասկանալ ու մասին եք ասում Ռուսաստանը եւ մի հապկով մյուս դաշնակիցները։ Ուրեմն նախ եկեք ու մասնավորապես Ռուսաստանը, որովհետեւ եկեք սկսենք հապկից։ Ես չեմ կարծում, որ հապկի մնացած անդամ երկրները, ինչպիսին է Ղազախստանը, Բելարուսիան եւ Ղրղստանը, մեր դաշնակիցներն են։ Դա կեղծիք է։ Հապկը կեղծ։ Դա Ռուսաստանի դաշնակիցներ։ Այո, դրանք Ռուսաստանի դաշնակիցներն են, բայց ոչ մեր դաշնակիցները։ Փորձ այս ընթացքում ցույց է տվել, որ այդ երկրները Ադրբեջանի հետ ունեն շատ ավելի սերտ հարաբերություններ, քան ստե մեր։ Դա նաեւ մեր մեղքն է, բայց իրականությունը դա է, որ այդ երկրները մեր դաշնակիցներ չեն։ Մեր իրական դաշնակիցը Ռուսաստանի դաշնությունն է։ Փաստը հետևյալն է, որ Ռուսաստանի դաշնությունը համենայն դեպս Սյունիք տեղափոխել է լեացուցիչ զինված ուժեր, եւ այդ լեացուցիչ զինված ուժերը նպաստել են նրան, որ Սյունիքում իրավիճակը գոնե կայունանա։ Գոնե կայունանա հիմա։ Բայց դա բավարար չի, ես համաձայն եմ ձեր հետ, որ մենք կուզենայինք, որ մեր դաշնակիցը Ռուսաստանի դաշնությունը շատ ավելի կոշտ դիրքորոշում, որովհետեւ ինքը անվտանգության երաշխավորն է։ Դա հաստատության։ Դա մի քիչ վիճելի է, որ հենց Ռուսաստանի դաշնությունը մեր անվտանգության երաշխավորն է։ Այսինքն 102-րդ ռազմաբազան մասնակցում է Հայաստանի սահմանների պաշտպանության։ Այո, բայց դա չի նշանակում, որ Ռուսաստանի դաշնությունը պետք է մեր փոխարեն կռվի, եթե մենք օրինակ մեր զորքերը սահմաններից հետ ենք տանում։ Նույն Ռուսաստանի դաշնությունը այսօրվա գործող կառավարությանը կամ նրա մնացորդներին կարող ասի կներեք հարգելիներս, եթե դուք ուզում եք ձեր անվտանգությունը երաշխավորեք, դուք ինչի՞ եք ընդհանրապես ձեր զորքերը սահմաններից հանել։ Դուք ինչի՞ ձեր սահմանը չեք պահում։ Դուք ինչի թողում եք, որ հակառակորդը մտնի ձեր սահման, հետո գալիս եք վազում եք մեր մոտ։ Իսկ քաղաքական հայտարարությունը ինչու՞ չի արվում Ադրբեջանի դատապարտող իր դաշնակցի տարածքում։ Ես կարծում եմ, որ դա լուրջ խնդիր է, լուրջ խնդիր է, ցավալի է, որ այդպես չի, բայց նորից եմ ասում, պետք է փորձել արմատներում նայել։ Պետք է փորձել արմատների մեջ նայել, որովհետև Ռուսաստանը իրականում փորձում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև միջնորդի դեր կատարել։ Միջնորդի, որովհետև Ռուսաստանը խնդիր ունի չեզոք հասնել Ադրբեջանում թուրքական ազդեցությունը։ Եվ նա ստիպված է ալնում այս սիտուացիան։ Դա իլյուզիայի ժանրի չի։
Չեզոքացնի։ Այո, իլյուզիայի ժանրից է։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանը սխալ քաղաքականությունն է որդեգրել, բայց դա Ռուսաստանի քաղաքականությունն է։ Մենք մենակ մի ձև ունենք Ռուսաստանի քաղաքականության վրա ազդելու։ Ինքներս շատ ավելի կոշտ մեզ պահելով։ Այդ դեպքում Ռուսաստանը կորթեգրի ուժեղին պաշտպանելու դիրքորոշումը։ Հասկանաք, եթե մենք թույլ ենք անընդհատ, եւ եթե մենք անընդհատ խաղեր ենք, այսպես ասած, տալիս, այն ինչ որ տեղը, մենք բացում ենք մեր սահմանը, որ Ադրբեջանը այդպես Արցախյան առաջին պատերազմում էր։ Այո, այդ դեպքում Ռուսաստանը իմիջով ճիշտ եք ասում։ Արցախյան առաջին պատերազմում Ռուսաստանը եւս խնդիր ուներ Ադրբեջանի եւ Հայաստանի հետ հավասարապես լավ հարաբերություններ պահպանելու։ Եվ ես ասեմ, Արցախյան առաջին պատերազմի ժամանակ եղել են սիտուացիաներ, երբ Ադրբեջանի կողմն ա եղել։ Են սիտուացիաներ, երբ մեր կողմն ա եղել։ Այդ իմաստով մեզ պետք է հարց տալ, իսկ Ռուսաստանը ինչու մեր կողմն է, ի՞նչն ենք մենք սխալանում։ Այսպեսի մի հարց, տեսեք, ասում եք եւ խոսում եք անվտանգության սպառնալիքների մասին, տարածքների եւ այլ եւ այլ, բայց ես մի հատ ուրիշ խնդիր եմ այստեղ տեսնում։ Ես չեմ տեսնում մեր ընդդիմության կամ ընդդիմություն իրենց անվանող ուժերի լարում կամ գերլարում էս պարագայում։ Կան ինչ որ ուժեր, որոնք որ հայտարարություններ են անում իհարկե, բայց ես չեմ տեսնում, չգիտեմ, 10,000-անոց կամ 100,000-անոց միտինգներ կամ դրա փորձեր գոնե։ Եթե իսկապես անվտանգությունը սպառնալիքներ կան շատ ուժեղ, հա, չկա դրա համարժեք ներքին պայքար։ Դրա պայքարը մի փոքր ուրիշ ձև է լինելու, ոչ թե միտինգները եւ հայտարարությունները։ Ինչու է այդպես։ Ցավալի հարց եք բարձրացնում եւս։ Ես էլ ակնկալել էի, որ այսօր ընդդիմությունը լիներ կատաղի պետք է լիներ այդ պայքարը, ավելի համախմբված, երկրորդը այո, շատ ավելի անզիջում, շատ ավելի կոշտ, շատ ավելի վճռական, շատ ավելի վճռական։ Ես հուսով եմ, որ այդ հարցը կարողanak տալ ընդդիմության ղեկավարներին, թե ինչու են իրենք այսպեսի կրավորական դիրքորոշում որդեգրել, որովհետև արանքում Ռուսաստանն է, եկեք այսպես ասենք, չի բացառվում, որ իրենք Ռուսաստանից նաև որոշակի ուղերձներ են ստանում, չի բացառվում։ Ես չեմ կարող դրա մասին ասել, ինչպես գիտեք, ես ինքս քաղաքական գործունեությունից հեռացել եմ եւ չեմ մասնակցում անմիջական գործողություններին, բայց կողքից նայելով իմ համար էլ ընդդիմության կեցվածքը չափից դուրս փափկասում է թվում։ Եվ վերջին հարցը, պարոն Չալաբյան, սրանից մոտավորապես 100 տարի առաջ շատ են համեմատությունները դրա հետ, որ նույն իրավիճակում էինք գրեթե անպաշտպան խնդրահարույց իրավիճակներով Հայաստանը ավելի էր ինտեգրվում Ռուսաստանի հետ կամ այն ժամանակվա նոր ստեղծվելիք խորհրդային միության, այսպես նոր կառույցների հետ, եւ ամեն ինչ գրեթե որոշված էր Արցախի հարցով, Սյունիքի հարցով, բայց եկավ մի մարդ, որ փոխեց ստատուս քվոն, Գարեգին Նժդեն, որ ասաց, որ Զանգեզուրը մնում է, չի գնում ոչ միտեղ։ Այսօր հնարավոր է նոր Նժդեն, նոր Նժդեի իհայտ գալ, այսպես ասեմ։ Ես հույս ունեմ, որ իհայտ կգա, որովհետեւ տեսեք, մենք իսկապես գտնվում ենք մեր պատմության հերթական օրհասական շրջադարձի առջև, որովհետև սա անկլավների խնդիր չէ, սա պետության գոյության, անկախ պետության գոյության կամ չգոյության խնդիր է, որովհետև եթե մենք փոքրինչ տրամաբանորեն մոտենանք, մենք կհասկանանք, որ համակերպելով խորհրդային սահմանին, վերախորհրդային սահմանին, Ադրբեջանին հանձնելով Արցախը, Ադրբեջանին դե ֆակտո հանձնելով Սյունիքը, մենք դատապարտել ենք մեր երկիրը դանդաղ մահվան, եւ այդ դեպքում միակ ելքը լինելու է նորից գնալ Մոսկվայում դռները ծեցել, ասել եկեք վերցրեք Հայաստանը ձեր կազմի մեջ, ինչպես միջած եղել է 1920-21 թվականներին։ Եթե մենք ուզում ենք խոսափենք այդպիսի աղետալի իսկապես զարգացումներից, այսօր պետքա ոտքի կանգնեն մարդիկ, որոնք գուցե նախկինում երկմտում էին, գուցե իրենց աստղային պահաչեր եկել նախկինում, բայց այսօր իրենք պետքա ոտքի կանգնեն և սկսեմ դիմադրության շարժում ես ամեն ինչին դեմ։ Շնորհակալություն, պարոն Չալաբյան։ Ծեզ շնորհակալ։ Սիվիլետ տաղավարում ես զրուցեցի Ավետիք Չալաբյանի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք։